Ժամը 10-ի սահմաններում Վանաձորում 26-ամյա երիտասարդը ընկել է գնացքի տակ մեքենավարի խոսքով երիտասարդին նկատելուն պես ահազանգ է հնչեցրել, սակայն երիտասարդը շարունակել է իր ճանապարհը։ Նորից գալուխը կաղ շարունակեց ճապին ու մեկ հիչմել հերվծաղ դեպի ծաղ։ 90 մետր երկարությամբ գնացքը հարվածել է տղային, որն էլ ընկել է երկաթ գծի վրա։ Բախման հետևանքով նա հայտնվել է 4 վագոնի տակ, ստանալով տարբեր մարմնական վնասվածքներ։ Վերջինիս անմիջապես տեղափոխել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Ախտորոշվել է ստորին ծաղ, ստորին վերջույթի բաց կոտրվածք, եղել է գանգի շրջանի բաց վերքեր, յոտկային շրջանի քերծված վերքեր։ Անմիջապես կարտարվել է անհրաժեշտ բոլոր հետազոտությունները և առաջօգնություն, որից դրանից հետո հիվանդի վիճակը կայունացվել է և ներկապային հիվանդի կյանքին վտանգ չի սպառնում։ Տուժածը 1991 թվականին ծնված Լևոն Սուրենյանն է։ Վանաձորի բժշկական կենտրոնում նրա վիճակը կայունացնելուց հետո ուղարկել են Դիլիջան, որտեղ կիրականացվի համակարգչային տոմոգրաֆիա։ Պաշտամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։